이라랄스 춘네리 그러니까 내 예테룸 아시아시 퓨르키오르네 아이사리토 쉐라돈 유라노 총 대금네 차브라 차간 퓨르카 하눈 브라스타니 예브로파가 나바가이 호라그로 하마조호프 민저 사루모 바체 자르타킨 고르제리 나하랄 일야 다르차슈빌인 하마조호움 나하제르루치안 판데스 예가 브라스타니 나하가 아스네라 아르테크룸 브낙보 브라스타니 카하카치네린 պետք է թույլատրվի ընտրություններին մասնակցել էլեկտրոնային եղանակով։ Սալոմե Զուրաբիշվիլին կարծում է, որ այժմ ժամանակն է վրացիների համար վիրտուալ տուն բացել Սփյուռքի համար, թույլ տալ արտերկրում ապրող վրացիներին արտահայտել իրենց կարծիքը։ Վարչապետի խոսքով էլ արհեստականորեն ստեղծված բոլոր խոչընդոտները կվերացվեն, որպեսզի Սփյուռքի ներկայացուցիչը հեշտությամբ կարողանա վրացական անձնագիր ստանալ։